Չեմպիոնների լիգայի մահվան խմբից դուրս մնալուց հետո Միլանը դարձավ Եվրոպա լիգան հաղթելու գլխավոր հավակնորդներից։ Քառորդ եզրափակիչի ուղեգիր ձեռք բերելու համար Ստեֆանո Պիոլիի թիմը մեկնում է Պրահա, որտեղ անցկացրած վերջին 8 խաղում անպարտելի է։ Եվրոպա լիգա, Սլավիա Միլան, մարտի 14-ին, 21:30-ին, դիտեք Fast Sport-ի ուղիղ եթերում։ Վելոդրոմում կայացած խաղից հետո Մարսելն ու Վիլյարեալը կհանդիպեն Իսպանիայում։ Էստադիո դելա Սերամիկայում կկայանա 1/8 եզրափակիչի ամենաուշագրավ դիմակայություններից մեկի պատասխան հանդիպումը։ Եվրոպա լիգա, Վիլյարեալ, Մարսել, մարտի 14-ին, 21:30-ին, դիտեք Fast Sport 2-ի ուղիղ եթերում։ Լիվերպուլը Յուրգեն Կլոպի գլխավորությամբ վերջին մրցաշրջանում պահպանում է Եվրագավաթ հաղթելու հնարավորությունը։ 1/8 եզրափակիչի պատասխան խաղում Էնֆիլդը հյուր գնալու Պրահայի Սպարտան։ Չեխիայից ժամանած հյուրերի համար այս երեկոն հաստատ առանձնահատուկ ու հիշարժան է լինելու։ Եվրոպա լիգա, Լիվերպուլ, Սպարտա, Պրահա, մարտի 14-ին, 23:45-ին, դիտեք Fast Sport-ի ուղիղ եթերում։ Fast TV, Apple TV-ով դիտելու համար հարկավոր է ներբեռնել ծրագիրը։ Մուտք են գործում App Store, գտնում ենք fasttv.am հավելվածն ու ներբեռնում։ Ներբեռնելուց հետո էկրանին կտեսնեք 6-անիշ կոդ, որը նույնությամբ պետք է մուտքագրեք հեռախոսի հավելվածում։ Վերջ, պատրաստ է։ Այժմ կարող եք օգտվել fasttv.am հավելվածից, դիտել գեղարվեստական, անիմացիոն, վավերագրական լավագույն ֆիլմերի ընտրանին, լսել հայերեն լեզվով հեքիաթներ, ինչպես նաև հետևել կարևորագույն սպորտային իրադարձություններին ուղիղ հեռարձակմամբ ձեր Smart TV-ով։ Ողջույն։ Հրաշալի լուր Fast TV-ից։ Այսուհետ այն գովազդի արդյունավետ հարթակ է բիզնեսի համար։ Fast TV OTT-ն հեռարձակում է աշխարհի լավագույն ու կարևորագույն սպորտային կոնտենտը, UEFA-ի Եվրագավաթներն ու Top 5 լիգաները, ինչպես նաև ներառում է աշխարհի լավագույն մեդիա կոնտենտի ընտրանին։ Պատկերացրեք, որ ձեր բիզնեսի մասին տեղեկությունը կարող է հայտնվել ուղղակիորեն հաճախորդի գրպանում, on-line եւ off-line, գադջետներում եւ հեռուստալիքով։ Նեղ թիրախավորված գովաստ, բարձր տեսանելիություն, արագ փուշ ցանուցումներ, բացառիկ սպորտային իրադարձությունների հովանավոր եւ գործընկեր դառնալու հնարավորություն։ Mr. First and Fast TV-ն բացառիկ առաջարկ ունեն նաև բանկերին, հեռահաղորդակցության ընկերություններին, ՏՏ ընկերություններին, խոշոր արտադրություններին, այլ խոշոր բրենդերին։ Fast TV OTT բաժանորդագրության հնարավորություն իրենց հաճախորդների եւ անձնակազմի համար հատուկ զեղչով։ Միացրու եւ միացիր բիզնեսի տարածման Հայաստանում առաջին սպորտային OTT արտակին Mr. First-ի միջոցով։